մենք հայերս ունենք բացառիկ առաքելություն։ Մենք Աստծուն կանգնած, Աստծուն մոտ կանգնած շատ կարևոր առաքելություն ունեցող ազգ ենք եւ երևի նաեւ մեր թշնամիները գիտեն մեր առաքելության մասին։ Երևի մենք այդքան չգիտենք կամ այնպես են արել ինչ որ մի փուլում, որ մենք այսպես հեռվանանք մեր առաքելությունից, մեր ծառից։ Եկեք հիշենք Աստվածաշունչը, որտեղ է գտնվում Աստվածաշնչի կենաց ծառը։ Աստվածաշնչի կենաց ծառը, դրախտը գտնվում է այստեղ, հայկական լեռնաշխարհում, Հայաստանում։ Եւ բնականաբար, տեսեք, ձեզ մի բան ասեմ, դուք հաստատ նկատած կլինեք, որ նույնիսկ այս պարտված վիճակում, այն վիճակում, որ մենք գտնվում ենք, հա, իսկ մենք ամենալավ վիճակում չենք գտնվում, հա, դուք նկատած կլինեք, որ եւ թուրքերը, եւ ադրբեջանցիները իրենց պետական մակարդակով ինչ որ վախ ունեն մեր նկատմամբ, որովհետեւ իրենք գիտեն, թե մենք ով ենք։ Ոչ միայն իրենք, նաեւ նրանք, ովքեր իրենց հետ համագործակցում են։